Իսկ ես հիմա ուզում եմ խոսել եղանակի մասին։ Դուք տեսաք արդեն մեր մոտ այսպես անձրևում էր, thunderstorm, ուրեմն այդ փոթորիկի նման տեղի ունեցավ, ուրեմն անձրևներ տեղի ունեցավ բոլոր մեր շրջապատում։ Ես freeway-ի վրա էի այսօր, Փասադինայից պետք է գայի այստեղ, այնպես այսպես ուժեղ անձրև էր տեղի ունենում, անձրևում էր, որ բոլոր մեքենաները մասամբ խելացի էին ժողովուրդը, freeway-ի վրա ավել դանդաղ էին վարում իրենց մեքենաները։ Տեսակ մոտարապես մինչև ժամը 6-ը Գլենդելի այս արևմտյան մասը նաև անձրևներ էր տեղի ունենում, իսկ Ամերիկայում ինչ է տեղի ունենում, որոշ տեղերում փոթորիկ է տեղի ունենում և Kansas City, եթե հիմա ցուցադրենք, կտեսնեք, քանի օր է արդեն փոթորիկ է տեղի ունենում, այստեղ մարդիկ հավաքված են միտեղ, որ ավել ապահով է, որովհետև մտահոգված էին այդտեղ թորնեդո կամ խիստ փոթորիկ։ Ինչ որ քիչ առաջ տեսաք, մեկ սառնարան էր, որ մտենին սառնարանի մեջը, մեծ freezer սառնարան, որ ապահով լինի։ Wichita, Kansas, այստեղ տեսնում եք հեղեղ է տեղի ունենում, դժվար հրշեջները փրկում են մեկ հոգի, որ մեքենայի մեջ մնացել է, կարողանում են, այսպես տեսնում եք, մեքենայի միջից հանեն, որ իրեն փրկեն։ Այսպես քանի օր է շարունակում է։ Հիմա flood alert, տես 18 միլիոն մարդ այս տարածքներում, Tulsa, Oklahoma, տեսնում եք այնտեղ, և այդ Oklahoma նահանգն եք տեսնում, նաև այն Columbia, այնտեղ տեսնում եք Kansas City, Kansas, Wichita, Kansas, բոլոր դժվար կացության մեջ են, այդ տարածքներում ինչ որ տեսնում եք, 18 միլիոն խիստ հեղեղ, որոշ տեղերում նաև կարկուտ տեղի է ունենում։ Այսպես տեսնում եք տեղի ունեցող փոթորիկ, անձրև և վնասները, այսպես տեսնում եք, մտեն են սառնարանի մեջ, որպեսզի ապահով լինի ավել։ Միզորի տեսնում եք և բոլոր նահանգները մոտարապես այդ կենտրոնական շրջանում Ամերիկայի դժվար կացության մեջ են։ Ես ուզում եմ խոսել մեկ մարդ, որ երեկ ձեզ հաղորդեցի, այս անձնավորությունը Եգիպտոսից է, գալիս է այս երկիրը, հետո կարողանում է իրավունքը ստանա, որ աշխատանքի իրավունք ունենա, և ուրեմն իր վիզան ավարտվել էր, բայց կարողանում է այդպես վերականգնի աշխատանքի մինչև իրեն immigration-ի հարցը լուծեն։ Իսկ այս անձնավորությունը այդ ինչ որ տեղի ունենում Գազայում, Գազայում, տեղի ունենում սպանությունը, ինչ որ Իսրայելը ամեն օր հարձակվում է ու տասնյակ մարդու սպանում է, այսպես տարբեր պատճառներով։ 3 ամիս է ուտելիք չեն թույլ տալիս մտնի այդ տարածքը։ Խիստ հիվանդություն, դժվար կացության մեջ են մարդիկ, 58 հազարի չափ մարդկանց դիակը գտեն են։ Հիմա քանի հարյուրավոր կամ հազարներ մարդիկ ինչ որ փլատակների տակ են մնացել, որովհետև 93%-ը ռմբակոծել է շենքերը, բոլորը տապալել է Իսրայելը, և դեռ գերիներ կա, որ պահվում է այսպես, և հիմա բանակցում են Իսրայելի հետ, Համասը ունի իսրայելցի գերիներ, դեռ բանակցությունները շարունակվում է, Իսրայելը ամեն անգամ ինչ որ պիտի կատարվի, փոխում է, որովհետև մեղադրում են Նաթանյահուին, որովհետև եթե ասում են այս գերիների հարցը լուծվի, Նաթանյահուն պետք է լքի, կառավարությունը գնա, այդ դրա համար մեղադրում են իրեն, որ ինչ երկարաձգում է, ինքը մնում է այդ դիրքի մեջ։ Հիմա այս բերումով, գիտեք, շատեր բարկացած են, ուրեմն այս մարդը եկել է Ամերիկա, գնում է Քոլորադո, Բոլդեր Քոլորադոյում հրեաների այդ աղոթքատեղի է գնում, այդպես, եւ աշխատում է իհարկե հրացան առնի, բայց չի կարողանում հրացան առնի, ատրճանակ վերցնի, որովհետեւ ստատուս չունի այս երկրում կամ իր այդ immigration-ի հարցը լուծված չի, որ կարողանա այդտեղ գներ հրացան ատրճանակ, որոշում է, որ cocktail Molotov կամ Molotov cocktail-ը պահի, պատրաստի, ուրեմն 18 այդպես գնում է, որ հրդեհի այդ աղոթքատեղին հրեաների։ Այսպես ես ուզում եմ ցույց տալ ձեզ, երեկ նաև հաղորդեցի, այս անձնավորությունն է, որ բարկացած է, եւ այդ տեսնում եք իրեն։ 5 երեխա ունի եւ կին ունի այստեղ, որ սա նախարարն է, Homeland Security նախարարն է, որ ասում է ձերբակալեն են եւ բոլորին այս գիշեր ուզում են վտարեն երկրից, բացի ինքը, որ դատի պիտի տրվի։ Ուրեմն իրեն կինն ու 5 երեխաները պետք է այս երկրից վտարվեն։ Եկել է 2022-ին Քոլորադո նահանգ եւ թուրիստի վիզայով եկել է, բայց ժամկետը վերջացել է, մնացել է։ Asylum-ի է դիմել, ուրեմն այսպես, որպեսզի կարողանա մնա այստեղ, եւ դրա համար թույլ էին տվել իրեն, մինչեւ որ իր վիճակը հստակվի, ապաստարան է փնտրում այս երկիրը, վիճակը պատրաստվի։ Եւ այդ բերումով է նախագահ Թրամփի խոսնակ ասում էր, ուրեմն Բայդենը մեղավոր է այս հարցում, այս ինչ որ կատարվում է, որովհետեւ չպիտի թողնեին մնար այստեղ, պետք է երկրից վտարեին իրեն։ Այստեղ տեսնում եք ինքը այդ առանց շապիկ անձնավորությունն է, սա այդ եկեղեցին է, որ այս cocktail Molotov-ի, որը այնտեղ հրդեհն է, եւ security-ն գալիս է եւ իրեն ձերբակալում է ամենայն դեպս, եւ հետո պետք է իրեն դատի տան։ Սոլեյման ազգանունն է այս անձնավորությանը, եւ այսպես նաեւ 45 տարեկան է, նաեւ տեսնում եք ծաղիկներ են տեղադրել նրանց համար, որ վնասվել են, եւ այսպես տեսնում եք իրեն այդ անձնավորությանը, որ հետո պիտի դատի տան։ Ոչինչը չի հերքել։ Ինքը ասել է, ես եկել եմ, ուզում եմ սպանել կամ հրդեհել այս աղոթատեղին, ուզում եմ սպանել հրեաներին, որովհետև իրենք սպանում են այդքան երեխաներ, կանայք եւ երեխաների սպանում են Գազայում։ Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից Իլան Մասկի մասին պիտի խոսեմ, որ այսօր տարօրինակ քննադատում էր մինչ հիմա հարյուրավոր միլիոնավոր դոլար տրամադրելներ ռեփաբլիկանները ընտրվեն, դրանց մեջ նաև նախագահ Թրամփը, իսկ այսօր բարկացած է Իլան Մասկը, երբ վերադառնամ այդ պետք է անդրադառնամ այդ նյութին։ Իսկ ծրագիրը մեկ office building, մեկ գրասենյակներ վարձու է տրվում այս շենքի մեջ, երկրորդ հարկն է, գեղեցիկ office-ները, եթե ցանկություն ունեք վարձելու, զանգարեք այս հեռախոսահամարին։ Prime Med Pharmacy հովանավորում է ծրագիրը, տեղեր, տեղատոմս են ձեզ տվել, բժիշկը ձեզ տվել է, այս տեղատանը տարեք ձեր տեղերը վերցրեք։ Prime Med Pharmacy 818 6 000 777 հեռախոսահամարն է։ Գտնվում է Glenoaks փողոցի վրա Գլենդելում եւ Highland փողոցի հատման կետում։ Highland եւ Glenoaks փողոցի հատման կետում, եւ եթե զանգարեք, ձեր տեղերը կբերեն, ձեր տանը կհասցնեն։ Ծրագիրը հովանավորում է Երևան Shipping, հովանավորում է ծրագիրը։ Երևան Shipping ձեզ առաջարկում է, գալիս է այս ամառը։ Դուք երևի կճամփորդեք Հայաստան։ Ձեզանից մեծ թվով Հայաստան են այցելելու, ամառը այնտեղ անցկացնելու, եւ եթե ճամբրուկ եք տանում օդանավով ղրկելու համար, ձեր, ասեն են, երկու ճամբրուկ կարող եք ունենալ, ավել չեք կարող ունենալ։ եւ գնում եք այնտեղ, եթե չափից ավել ծանր է, մեծ գումար պիտի վճարեք, օրինակ մարդ կա երկուսի փող, երեք ճամբրուկ ունի, գնում է այնտեղ եւ գումարը տալիս է, իսկ ավել ամենացածր գնով, նախքան գնաք, այդ ձեր ծանրոցը տարեք Երևան shipping եւ օդանավով ղրկեք, մինչեւ դուք գնաք, ձեր ծանրոցը այնտեղ է, կվերցնեք, շատ ցածր գնով կարող եք այդ գործը անել։ 1 pound-ը ընդամենը 2 դոլար 99 սենտ է։ Նաև եթե դուք մեքենա եք ուզում տեղափոխել Հայաստան ձեր օգտագործման համար կամ ձեր ազգականների համար, նաև կահկարասիկ ունեք, շկաֆ ունեք, ֆուրնիչերներ ունեք, մահճակալ ունեք, բոլորը կարող եք ղրկել Հայաստան, եթե պիտի տեղափոխվեք կամ մեկի համար ուզում եք գնել, նվեր ուղարկեք, բոլոր այդ աշխատանքները շատ ցածր գնով ձեզ համար կտեղափոխեն։ Նաև գումար կարող եք տեղափոխել Հայաստան ամեն օր, 100 դոլարի համար 1 դոլար եք վճարում, ոչ մի տեղ այսպես բան չկա։ 100 դոլարին 1 դոլար վճարեք, 500 կուղարկեք, ընդամենը 5 դոլար եք վճարում։ Ուրիշ տեղ 100 դոլար ղրկեք, 5 դոլար պիտի տաք 100 դոլարի համար, այստեղ 500 դոլարի համար 5 դոլար եք վճարում, 100 դոլարի համար 1 դոլար։ Գտնվում է Lancashire փողոց North Hollywood, Glendale-ում, Palmer եւ Adams փողոցի ճիշտ հատման կետում է գտնվում, այստեղ տեսնում եք հասցեները։ Քարավան ռեստորանն է հովանավորում ծրագիրը Grand View եւ Grand View-ի հատման կետին շատ մոտիկ է, Glenoaks փողոցի վրա է, տեսնում եք Glenoaks փողոց, բայց Grand View փողոցին շատ մոտիկ է, ճաշում եք, ընթրում եք, կարող եք օգտվեք իրենց ծառայությունից, կվերադառնան։ Իլան Մասկ Ամերիկայի աշխարհի ավել շուտ ամենահարուստ մարդն է, 424 բիլիոն հարստություն ունի։ Ուրիշ երկրորդ, երրորդ, չորրորդ հարուստները այս երկրի եւ աշխարհի ամենահարուստ մարդիկը 200 բիլիոնի չափ հարստություն ունեն։ Իսկ հիմա Իլան Մասկը բարկացած է, ասում է, այդ բյուջետը գալիք տարվա համար կառավարությունը հիմա խորհրդակցում են եւ քվեարկում են, որ հաջորդ տարի ինչպես պիտի գումարները ծախսեն։ Այդտեղ Իլան Մասկը ասում է, որովհետեւ իրեն նախագահը հանձնարարել էր, որ կրճատումներ կատարի կառավարության ծախսը իջեցնելու համար։ Եւ այդպես աշխատում էր։ Հիմա հստակ հայտնի չի այդ կրճատումները ինչ որ կատարեցին, աշխատանքից հանեցին հարյուրավոր, հազարավոր մարդիկ, այսինքն ինքը Իլան Մասկին նախագահը հանձնարարել, որ այդ աշխատանք կատարեն, ամենայն դեպս իրենք ասում են 1 բիլիոն, 1 տրիլիոնից, այսինքն 1000 բիլիոնից մինչև 1.5 տրիլիոն, 1500 բիլիոն այդ կրճատումներ են կատարել իրենք։ Իսկ հիմա բյուջետը ինչ որ ներկայացրել են, պակաս է ունենալու հաջորդ 10 տարվա համար ինչքան գումարներ պիտի ծախսեն, ահա այդտեղ 3 տրիլիոն պակաս են ունենալու։ Ուրեմն ինքը մտածում է, որ այս կողմից աշխատեն է կրճատումներ կատարի, ծախսերը իջեցնի կառավարության, որտեղ այս երկիրը ավել շատ է ծախսում, քան թե ինչ եկամուտ ունի։ Անընդհատ այս ամեն տարի այս երկիրը պարտք է վերցնում, որպեսզի կարողանա ծախսերը հոգա։ Գիտեք, մեկ ընտանիք կամ որևէ նահանգ իրավունք չունի այդ աշխատանքը անելու։ Հիմա պատկերացրեք, կառավարությունը ինչ որ կուզի կանի եւ դրանց մեջ պարտք է վերցնում։ Ուրիշ երկրներից այս երկիրը գումար է պարտք վերցնում, Անգլիայից, պատկերացրեք, Գերմանիայից, մարդկանցից, մեծահարուստներից, բանդ ինչ որ հատկացնում են, մարդկանց վաճառում են եւ տոկոս են վճարում։ Ուրեմն եթե դուք այսքան գումար ունեք, մի մասը պիտի տոկոսների վճարեք, վերադարձնեք, ուրեմն ավել քիչ գումար է ձեզ մնում, որ ձեր ընտանիքում։ Ընտանիքը չի կարող ամեն ժամանակ իրեն եկամուտից անընդհատ ավել ծախսի, բայց այս երկիրը 1970-ական թվականներից ավել է ծախսում գումար, քան թե ինչ եկամուտ ունի։ Եւ հիմա եկել է հասել է գագաթնակետին, որևէ ժամանակ այսքան պարտ չի ունեցել այս երկիրը։ Հիմա այդպես դրա վրա ինքը կարծում էր, որ այդ կրճատումներով կանի, մի քիչ կմոտեցնի, ինչ որ եկամուտ ունի երկիրը եւ ինչ որ ծախսում է, կմոտեցնի։ Դրա համար հիմա շատ բարկացած է Իլան Մասկը, գիտեք, 130 օր աշխատել է կառավարության հետ, հիմա վերադարձել է իր աշխատանքը, ինչ որ Tesla ընկերությունը եւ SpaceX ընկերությունը ղեկավարում էր, անցել է, որ շարունակի իր աշխատանքը, եւ դրա համար խիստ քննադատում էր, որ այս բյուջետը ինչ որ ներկայացրել են, ներկայացնի տան մեջ անց են կացրել բյուջետը, 215 հոգի համաձայնություն են տվել այդ գումարները ծախսելու, 214 հոգի դեմ քվեարկեցին այս հարցին, որոնցից բոլոր դեմոկրատները դեմ քվեարկեցին, երկու ռեփաբլիկաններ նաև դեմ քվեարկեցին, բայց ասացի տարբերություն մեկ քվեով այս անցել է։ Այս այսպես է, որ հիմա ինքը քննադատում է եւ ասում է նրանք, որ քվեարկել են այսպես մեծ գումարներ ծախսելու համար, հաջորդ ընտրությանը ես իրենց հետ պայքարելու եմ, գումարներ եմ ծախսելու, ինչ որ նախագահ Թրամփի ընտրության հարյուրավոր միլիոնավոր դոլարներ տրամադրեց, որպեսզի Թրամփը, նախագահ Թրամփ կարողանա ընտրվել։ Ես հիմա այստեղ ուզում եմ ձեզ ցուցադրել, տեսնում եք, այստեղ միշտ, գիտեք, այս վերջին ժամանակ Թրամփի հետ էր, Թրամփի սենյակում էր։ Հիմա ինչ է ասում Իլան Մասկը, ասում է, այսպես մեծ, այսինքն գումար անհավատալի, outrageous, զարմանալի, ուրեմն այսպես անտեղի ծախսեր այդ pork-filled congressional spending ծախսերը, այդ ինչ որ բանաձևը հաստատել են, զզվելի գործը ինչ որ կատարելն են, ասում է Իլան Մասկը այս մասին։ Եւ ամոթ նրանց, որ այդ քվեարկել են, որ այսպես գումարներ ծախսեն, ասում է, եւ ասացի ինչ որ ասում է, ես պայքարելու եմ այդ մարդկանց հետ, որ քվեարկեցին այս հարցի վրա։ Բոլոր ռեփաբլիկաններն են ինչ որ քվեարկել են ի շահ ծախսելու սրան։ Ասում է Իլան Մասկը, ներողություն, չեմ կարող տանել սրանից ավել, այսպես անտանելի ծախս անել, անտեղի գումարը, այսինքն վատնել, սա զզվելի է, այսպես է ասում։ Այստեղ տեսնում եք a big winner X-ը, Իլան Մասկը հիմա ասում է ես եւ ասում է, որ այս տարբերությունը, որ բյուջետի պակասը 2.5 տրիլիոն, հետո տեսնում եք զարմանքի նշանն է դրել, Ամերիկայի բնակչությանը ծանրաբեռելու է եւ շատ խոշոր պարտք է ունենալու ժողովրդին, որտեղ երբ որ կառավարությունը պարտք է վերցնում, ժողովրդի պարտքն է։ Այս ընտրյալ մարդիկ կգնան, ով է վճարելու, ժողովուրդն է վճարում, այսպես արտահայտվում է Իլան Մասկը բարկացած։ Եւ նոյեմբերին միշտ ընտրություններ է լինում, այսպես տեսնում եք 2026-ի, ասում է նոյեմբերին մյուս տարի ես պետք է հեռացնեմ կամ գործից հանել տամ այն քաղաքագետներին, politician-ներին, որ Ամերիկայի ժողովրդին դավաճանել են։ Այսպես տեսնում եք, բարկացած ասում է Իլան Մասկը։ Սա ներկայացնեի տան խոսնակն է Ջոնսոն անունով, որ ինքը նաև այդ հարցը ինքն էր առաջ տանում, ասում է Իլան Մասկը հիմա բարկացած է, այսինքն հույս ունի, որ հետո ամեն ինչ լավ կլինի։ Նախագահ Թրամփը նաև այս բերումով խոսեց, ամենայն դեպս Walmart ընկերությունը, Ամերիկայի ամենախոշոր բիզնեսն է Walmart-ը, որ աշխարհով մեկ խանութներ ունի, Մեզ մոտ ամենամոտիկը Բուրբանքում է Walmart-ը, այսպես Walmart-ի նախագահը ասել է մենք որովհետև Չինաստանից ուրիշ երկրներից ապրանք են բերում եւ որովհետև ինչ որ գալիս է այս երկիրը նախագահ հիմա հարկ է պահանջում, թերիֆ պահանջում է, ուրեմն այս ընկերությունը ասել է մենք ապրանքները մերը պետք է գինը բարձրացնենք։ Walmart-ը այն խանութներից է, որ համարվում էր ամենաէժան ապրանքներն ունի։ Օրինակ, դա խաղալիքը երեխայի մարտին 34.97 էր գինը, ասում է հիմա պիտի բարձրացնենք 49.97, տեսնում եք, ահա այդպես խոշոր տարբերություն է, ինչ որ պահանջվում է։ Եվ ուրիշ scratch այս խաղում են այս սկրինի վրա մայիսին 14.97 էր եւ 67%-ով թանկացնելու է, Walmart ասել է 24.99 է դարձնելու, ինչ որ այստեղ տեսնում եք։ Walmart-ի նախագահն է, ասում է, որ որևէ ուրիշ ելք չկա, որովհետև հարկերը պիտի վճարենք, դա պատճառ է դառնում, որ ամեն ինչը թանկանա եւ մենք պետք է գինը բարձրացնենք, որտեղ ուրիշ ելք չունենք։ Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից, պետք է խոսեմ Շան Դիդի Կոմի մասին խոսեմ, նրանից հետո Ուկրաինայի մասին խոսեմ։ Իսկ ծրագիրը հովանավորում է Մարգարյան փաստաբանական գրասենյակն է հովանավորում։ Եթե ձեր տանը միջատներ կամ, այսինքն վարձու բնակարան եք վարձել, հիմա ափարտման կամ առանձնատուն եք վարձել, պահարանը բացում եք, մրջուն, միջատները գնում գալիս են, մրջուն կա ձեր տունը, մուգ կա ձեր տունը, չպիտի այդպես լինի։ Դուք վարձել եք որպես վարձակալ, որ բնակելի լինի։ Եթե այդպես է բնակելի չի, զանգարեք իրեն հետ խորհրդակցեք։ Դուք ոչինչ չեք վճարելու, մինչև ինքը կարողանա ձեզ համար հատուցումը ստանա։ Երբ հատուցումը տվին, դուք հետո փաստաբանին վճարում եք։ Նաև, եթե որևէ վնասվածքներ եք ունենում, գնում եք միտեղ ուրիշի չի այսպես աշխատանք տարել այդտեղ մաքուր պահի կամ փոս չլինի եւ այլն, վայր եք ընկել։ Ամենայն դեպս որևէ վնասվածքներ, ավտովթար եք ունենում, վնասվել եք, ակսիդենտի ժամանակ զանգահարեք, խորհրդակցեք, ասացի, դուք ոչինչ չեք վճարելու, մինչև հատուցումը ստանաք որևէ այդ վնասվածքների համար։ Ծրագիրը հովանավորում է նաև դոկտոր Գոռ Բարսեղյանն է հովանավորում եւ Մահտեսյանն է հովանավորում, երկուսն էլ ատամնաբույժներ են, գտնվում են Գլենոքս փողոց եւ Ալիվի ճիշտ հատման կետում։ Ձեր ատամների խնամք տանելու համար պրոթեզ պիտի տեղադրեք, մաքրման համար, լինդից արիւն է հոսում, բոլոր այդ պրոբլեմներով զանգարեք, ժամադրություն վերցրեք։ Vivaldi Venues եւ Catering հովանավորում է ծրագիրը, երեք սրահներ ունեն՝ 120, 150 եւ 300 տարողությամբ։ Եթե հարսանիք կնունք նշան դրեք, հոգեհաց պիտի տաք, զանգարեք։ Նաև ամենօրյա ճաշ են առաջարկում 5 հոգու համար։ Մանրամասները ռեկլամում կտեսնեք։ Դոկտոր Թավանսին հովանավորում է ծրագիրը, եթե աչքերի հետ որևէ հարցեր ունեք, ակնոցի կարիք ունեք, ուզում եք լենզ տեղադրեք, ամեն այդ հարցերով զանգարեք այս հեռախոսահամարին, ժամադրության համար կվերադառնամ։ Ամերիկայի ամենաճանաչված, կարող է մեզ մոտ է այդքան ճանաչված չլինի, մեկ երգահան, պրոմոթեր, ուրիշ երիտասարդների բերելն է, ճանաչացրել է, որովհետև ինքը բիլիոնատեր է հիմա, երիտասարդ ժամանակվանից ինքը նաև երգում էր, երգահան է եւ այսպես, 55 տարեկան է Շան Դիդի Կոմը, եւ հիմա մեղադրվում է, որ դրագ է տվել եւ նաև խմիչք, դրագ, ամեն ինչ տվել է, մեծ խումբ է հավաքել, բոլորը միասին հարաբերությունը, տղամարդ, կանայք հարաբերություն ունենան, ինքն էլ նաև այդպես, եւ նկարել է, իրեն ուրախացնում է, իրեն աշխատողին բռնաբարել է, ուրիշների այսպես, հետո գումար է տվել։ Իր ընկերուհիներից մեկին ես էս ցույց էի տվել, հիմա այնտեղ Լոս Անջելեսում հոթելի մեջ ծեծում է իր ընկերուհին, այս ծեծելուց հետո նաև իր այդ ընկերուհուն, ստիպված եղավ 20 միլիոն տա, որ տատ էր բացարել, որ տատը ավարտի կա, ամենայն դեպս հիմա ես այստեղ նորություն ինչ որ մեկ շենքի հոթելի մեջի գարդը, Լոս Անջելեսի հոթելի մեջ է, իր ընկերուհուն տեսեք վայր է գցում, իրեն քացիով խփում է, ծեծում է, հետո քաշում տանում, հետ է վերադարձնում սենյակ։ Դատավարությունը շարունակվում է, այս անձնավորությունը մեծ բադի հոթելի, տեսնում եք, իրեն հարց են տալիս, հոթելի security-ն է, եւ ասում է, ինքը եկել էր, ասում էր, որ քոփին եթե ունես այս վիդեոների, իրեն օգնականը գալիս է, հոթել է գալիս, այս security-ին հարցնում է, եթե վիդեոներ ունեք, ինչ ունեք հոթելի մեջ, իրենք ասում են ունենք, բայց չեն կարող ձեզ հանձնենք հոթելի միջի security։ Եւ ասում է մենեջերի հետ խոս, այսինքն այս անձնավորությունը այդ դատարանում ասում է, ես ասացի Sean Diddy Combs-ի այդ ղրկած անձնավորությունը գնա մեր մենեջերի հետ խոսա։ Ասում է շատ մտահոգված անհանգիստ էին եւ ինքը զանգահարում է, Sean Diddy Combs զանգահարում է այս անձնավորության, security-ին զանգում է, որ իր ապագան, իրեն career-ը կվնասվի, եթե դա բացահայտվի։ Այդ սա տեղի ունեցել 2016 թվին իհարկե, հիմա դատավարությունն է, որ ընդհանուր ամեն ինչ լինան։ Եվ ասում է, եթե կարողանաս այդ վիդեոն վերցնես, ինձ տաս, գումար կտամ։ Եվ մի այսպես բագի մեջ մի բերում է, ծրարի մեջ պատկերացրեք, բերում է 100,000 դոլար տալիս է, որ այդ վիդեոն տան եւ իր չխոսեն։ Եւ իրենք իհարկե այդ Sean Diddy Combs-ին ասում են, սա միակ քոփին է, որ քեզ ենք տալիս, քանի որ ճշմարտություն չի ունեցել, քոփին տվել են, բայց իրենք էլ ունեցել են։ Եւ այսպես ուրեմն գումարը վերցնում են եւ մեկ թուղթ են ստորագրում, այսպես տեսնում եք brown paper bag-ի մեջ 100,000 cash տալիս է իրենց, որ չխոսեն։ Sean Diddy Combs-ին եք տեսնում, որ դեռ մնում է բանտ, անցյալ տարվանից է, որովհետև դատախազությունը մտահոգ է, սա բիլիոնատեր է, եթե ազատ արձակեին, ասին, որ bail պիտի բերես, բնականաբար bail-ը կլինի 2 միլիոն, 10 միլիոն, 20 միլիոն, 50 միլիոն ինքը ունի քթողեր ու մեծ գումարներ ունի, քթողեր երևի երկրից կփախչեր։ Դրա համար այն ժամանակվանից մնում է ազատազրկված, բանտում է մնում։ Եւ այդպիսով ուզեցել է թաքցնել ուրեմն իր այսպես, գիտեք, մեծահարուստ էր, ամեն անգամ ինչ որ անում էր, մեկը չին բողոքում կամ բողոքում էին, ծանոթներ ուներ, կարողանում էին։ Այստեղ մեկ կին դատարանի մեջ, երբ որ դատավարությունը տեղի է ունենում, բարձրանում է ու բղավում է, ճիշտ չի, ինչ որ դուք, այսինքն այս երգիչի դեմ դատարանը կատարում է, այսպես գոչում, գոռում է դատարանի մեջ, որ տեսնում եք security-ին, այսինքն դատարանի ոստիկանությունը գալիս են իրեն դուրս են անում։ Ամենայն դեպս ամեն օր դատավարությունը տեղի ունենում եւ մի յուրահատուկ աշխատանք, որ դատավոր արեց, որ սա էր, որ թույլ չտվեց, որ ուղղակի կամերայով այդ դատավարությունը ցույց տան։ Ամեն բառեր, ամեն ինչ ձայնագրված է, կարող են ունենան, բայց ուղիղ եթեր այսպես չի հեռարձակվում։ Ես ուզում եմ խոսել հիմա Ուկրաինայի մասին։ Ուկրաինան այս վերջին ժամանակներում ձեզ ցուցադրեցի երեկ, որ կարողացել էին այսպես դրոններ, փոքրիկ օդանավներ տանեն, այսինքն սահմանը անցկացնեն Ռուսաստան, հետո այնտեղից այդ դրոններով տարբեր այսպես բազաներ, բեյսեր, զինվորական բեյսերը սկսել հարձակվել քանի տեղ եւ ռազմօդանավներ, Ռուսաստանի ռազմօդանավներ, որ կարող է երևի որոշ հարյուրավոր միլիոնավոր դոլար մեկն արժի, կարողացան 1 բիլիոնի չափ վնաս հասցնել այդ դրոններով, վնաս հասցնել Ռուսաստանի օդանավներին։ Իսկ հիմա մեկ ուրիշ բան են ծրագրել եւ այդ ասել, որ տանում են օվկիանոսի մեջ թոնաներով ռումբ են տեղադրում եւ այն կամուրջը, ինչ որ Ռուսաստանից մինչեւ Ղրիմ նոր կամուրջ էր, ինչ որ կառուցել էին 2018-ին եւ անցյալում նաեւ վնաս էին հասցրել, պայթեցրել էին կամուրջի մի մասը, հիմա նորից վնաս են հասցնում հենց նույն կամուրջին, որ ես ուզում եմ այստեղ ձեզ ցուցադրել։ Եւ այսպես տեսնում եք, կամուրջն է, որ ռումբը պայթում է եւ կամուրջին վնաս է հասցնում։ Այս կամուրջն է Ղրիմից մինչև Ռուսաստան կամ Ռուսաստանից Ղրիմ միանում է, այսպես տեսնում եք, 2500 pounds, պատկերացրեք 1200 քիլո ջրի տակ, սա այն տարածքն է, որ ռուսները կոնտրոլի տակ ունեն, կարողանում են պայթուցիկները տանել, տեղադրել ու այսպես պայթեցնել, նորից վնաս հասցնել այդ կամուրջին։ Այսպես տեսնում եք, եւ քիչ առաջ, այսինքն երեկ նաև ասացի, օդանավն է ինչ որ կարողանում են դրոնով արձակվել, տեսեք, Ռուսաստանի միջից, Ռուսաստանի base-ը, խարիսխը հարվածում են, այսպես տեսնում եք, տարօրինակ։ Պատճառը սա է, սա նախագահ Պուտինն է, որ երբ որ կամուրջը վերականգնել էին, այցելել էր։ Սա 2018 թիվն է, որ կամուրջը այն ժամանակ նաև վնաս հասցրին, պայթեցնելով մի մասը կամուրջի եւ խանգարել այդ կապը Ռուսաստանի եւ Ղրիմի միջև։ Հիմա նորից նման աշխատանք են ծրագրել։ Բոլորը այս աշխատանք կատարվում է, որպեսզի երբ որ կան բանակցության նստեն, կարողանան Պուտինին համոզեն, որ իրենք էլ կարող են վնաս հասցնեն ռուսներին։ Այդ պատճառով է ասում է, որ այս ձեռնարկում են նման աշխատանքներ, Ուկրաինան ձեռնարկում է։ Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից խոսեմ Մարալագոյում ինչ տեղի ունեցավ, նրանից հետո Զիբրայի մասին խոսեմ եւ լոտարիա, այս տոմսակ եք գնում հույս ունենալով միլիոններ կշահեք, այդ մասին պիտի խոսեմ։ Իսկ ծրագիրը հովանավորում է M&M Liquor Market-ն է հովանավորում ծրագիրը։ Եթե խմիչք պիտի գնեք, այցելեք M&M։ Մինչև 30 դոլար եւ եթե առևտուր անեք, 100 դոլար առևտուր անեք, 10% զեղչ եք ստանալու, 100 դոլար առևտուր անեք, 10% զեղչ եք ստանալու, 30 դոլար 10% զեղչ եք ստանալու։ Իսկ EBT քարտ նաև իրենք ընդունում են եւ սա նպարատուն է, եթե ուրիշ հարկավոր է կարագ, պանիր, խմորեղեններ, թախվածներ կգտնեք M&M Liquor Market-ում։ Hollywood Piano-ն է հովանավորում ծրագիրը, Hollywood Piano-ն գտնվում է Pasadena քաղաքում է գտնվում, 449 South Arroyo Parkway, Pasadena, Ամերիկայի ամենախոշոր դաշնամուրն է սա։ Հարյուրավոր դաշնամուր կա այնտեղ տեղադրված։ Դաշնամուր պիտի գնեք կամ վարձեք, այցելեք Hollywood Piano Pasadena-յում, Glendale-ի հարևանության։ Raffi's Market հովանավորում է ծրագիրը։ Raffi's Market նպարատուն է Burbank-ում, Glendale-ի հարևանության, եթե դուք ժամանակ չունեք ճաշ պատրաստելու, իրենք պատրաստի ճաշ ունեն, այցելեք այնտեղ։ Court Furniture հովանավորում է ծրագիրը, Court Furniture-ը գտնվում է Myrtle եւ Central փողոցի հատման կետում Glendale-ում։ Իսկ իրենք 100 խանութ ունի Court Furniture-ը, Ամերիկայով մեկ խանութ ունի։ Նաև խանութները Orange County-ում, Euclid եւ 405 freeway-ի հատման կետում է գտնվում, Santa Ana-ում խանութ ունի, Նյու Յորքում, Սան Ֆրանցիսկոյում, Վաշինգտոնում։ Զանգարեք, տեսեք, որը կլինի ձեզ մոտ, կվերադառնա։ 23 տարեկան այս երիտասարդին եք տեսնում, եւ սա Mar-a-Lago, նախագահ Թրամփը այստեղ բնակվում է եւ ռիզորտ է, որ մարդիկ վարձում են, այդտեղ գալիս են, մնում են։ Ուրեմն ֆենսից այսպես թռչում է, գնում է տարածքի մեջ։ ուրեմն այդ ցանցից, ցանցապատից բարձրանում են մյուս կողմը, գնում են ներս։ Իրեն ձերբակալում են այս երիտասարդին, այս 23 տարեկան տղային, եւ ինքը երբ ձերբակալում են, ասում են, որ ինչու է այդպես մտել նախագահի այս ռիզորթը, ուր նաև ինքը ապրում է, երբ որ գնում է Ֆլորիդա, իհարկե, նախագահը ընդհանուր առմամբ Վաշինգտոնում է ապրում, բայց եւ այնպես ասում է ինքը եկել է, որ Աստվածաշունչը քարոզի։ Նաև ցանկություն է հայտնում, որ նախագահ Թրամփի թոռնիկին հանդիպի, որ այստեղ ես ուզում եմ ցույց տալ հիմա ձեզ, տեսնում եք այս 23 տարեկան անձնավորությանը, որ հիմա ձերբակալված է եւ այսպես առաջի անգամ չի, իր թոռնիկին եք տեսնում ծախում նախագահի, ասել է ցանկություն ունի կա հանդիպելու։ Առաջի անգամ չի, որ այդ ցանցը բարձրացել է, թռել է այդ տարածքը, տեսնում եք այս ռիզորթն է, Նոր տարվան նաև New Year's Eve, Նոր տարվա գիշեր նաև մտել էր, այն ժամանակ ձերբակալել էին, հետո ասեն վնաս չի հասցրել, ազատ են թողել, բայց հիմա նորից եկել է եւ նույնը կատարել է։ Ես ուզում եմ խոսել մեկ Գերմանիան հիմա հետևում է, այսպես investigate է անում մեկ 48 տարեկան անձնավորությանը։ 2007 թվի մի 3 տարեկան երեխա, որ գնացել էր Պորտուգալ, այդպես եվրոպական երկիրը գնացել էին արձակուրդի, այս 3 տարեկան երեխան կորում է։ Այս գերմանացուն հիմա նորից նայում են, որովհետև շատ մեծ թվով ոճրագործություններ արել, բռնաբարերներ, ուրիշ այսպես գողացել է եւ այլն, հիմա մեկ անգամից ուշադրությունը սևեռվել է այս անձնավորության վրա, որպեսզի տեսնեն կխոստովանի, որ այդ երեխան ուր է, թե ոչ։ Տեսնում եք այստեղ փոլիսն է, որ ամեն ինչը նորից փնտրում են այդ տարածքում, այս 3 տարեկան երեխային եք տեսնում, Madeleine McCann, հիմա սա ինչ որ տեսնում եք Պորտուգալ երկիրներ, այս 48 տարեկան անգլիացին է, որ ինքը ասել է, որ ինքը բնաւ չգիտի ով է, ինչ է, այդպես է արտահայտվում։ Հիմա դեռ չեն բացահայտել, որ ինչ է պատճառ եղել, որ գերմանացի investigator-ները, սա գերմանացի իհարկե, հետաքրքրվում են, իրեն հարցաքննության են ենթարկել։ Ես ուզում եմ խոսել նաև, ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից շարունակեմ, այնտեղ որոշ ձեզ տեղեկություն տամ լատրի տոմսակների մասին եւ զիբրայի մասին խոսեմ, իսկ ծրագիրը հովանավորում է Անդրե Ղարիբյան փաստաբանն է հովանավորում ծրագիրը։ Անդրե Ղարիբյան ձեզ է առաջարկում, եթե bankruptcy ունեք, ուզում եք անել, իրեն հետ խորհրդակցել։ Նաև եթե հրդեհ տեղի ունեցել ձեր տանը կամ բիզնեսի կենտրոնում, իր հետ կարող եք խորհրդակցել, եւ եթե ավտովթար եք ունենում, այս հեռախոսահամարը ձեզ մոտ ունեցեք, իր հետ խոսեք։ Դոկտոր Իբրահիմի հովանավորում է ծրագիրը, եթե ոտքի վրա, ոտքի տակ, թաթի վրա, թաթի տակ վերք է լինում, քայլում եք, շնչասպառ եք լինում, զանգարեք այս հեռախոսահամարին։ Գրասենյակները գտնվում են Orange County, Commerce, Encino, Glendale։ Glendale-ում 616 East Glenoaks փողոց։ Սոնաֆե տարեցների կենտրոնն է հովանավորում ծրագիրը։ Սոնաֆե տարեցների կենտրոնը իրենք բաս ունեն, մինիբաս ունեն, ձեզ կտանեն ու կվերադարձնեն, եթե ցանկանում եք այստեղ գնաք ձեր հասակակիցների հետ, զբաղվեք, լավ ժամանց կունենաք։ Անաշե Gift-ն է հովանավորում ծրագիրը, ձեզ է առաջարկում Անաշե Gift-ը այս 6 տանակը 9.99, տարբեր գույների մեջ ունեն, սպիտակ, դեղին, կանաչ, ուրիշ գույն է, կարմիր, 6 հատը ընդամենը 9.99 կվերադառնա։ Ես երեկ սկսեցի լատարիայի մասին խոսել, ինչ որ Ամերիկայում տեղի ունենում։ Լատարիան 1988 թվից այսպես ձևավորվեց։ Իսկ Powerball-ը 1992 թվից սկսվեց, որոշ նահանգներում։ Այս նահանգներն ինչ որ տեսնում եք, սա 1992 թվին միայն այդ նահանգներն էին, ուրիշ նահանգ չէր մասնակցում։ Այս նահանգները միասին լոտարեա էին վաճառում ու նվերներ էին տալիս։ Ապագայում այս կարմիրով ինչ որ տեսնում եք, ավելացան 1994, 95-ին եւ 96-ին, այստեղ տեսնում եք, երեկ ասացի, այս նահանգները ավելացան, հետո պարբերաբար նորից նահանգները ավելացան, 2001 Քոլորադո եւ ուրիշ նահանգներ, այսպես տեսնում եք, մինչեւ 2009 թիվը այսպես, եւ վերջավորությանը այդ թվերից 10-ից հետո նաեւ Կալիֆոռնիան միացավ, տեսնում եք, այնտեղ նախապես Կալիֆոռնիան չկար։ Երեք նահանգներ, երեկ ասացի, Ջորջիան նախապես կար, հանեցին, ասացին չեն ուզում այդտեղ ղումարներով զբաղվեն ժողովուրդը, այսպես տեսնում եք, Նևադան, այն վերջավորություն, Նևադան ինքը կազինոներ ունի, չէր ուզում լոտարեան այդտեղ ղումար սկսեր, եւ նաեւ Յութա կրոնական պատճառով չունեն։ Իսկ հիմա ես ուզում եմ ցույց տալ, տեսնեք, ինչ որ ձեզ ասացի, 1900, այսպես տեսնում եք, jackpot-ը, երբ որ Powerball-ով սկսվեց, այս jackpot-ը, Powerball-ը 292 միլիոն բախտը մեկ հոգի տանում է, 292 միլիոն մարդու մեջ միայն մեկ հոգին է տանում։ Powerball-ը 5 նոմերներ ունի եւ վերջի համարը կարմիրը ունի, ուրեմն այն 5 նոմերը, եթե անձը կարող է ասել, նա նաեւ գումար է ստանում։ Հիմա նոմերները 1-ից 69 է Powerball-ի, այստեղ, այսինքն նոմերները սպիտակները, Powerball-ը ինքը 1-ից 26 համար ունի, կարմիրը 1-ից 26 համար ունի, մնացածը 1-ից 69։ Հետո առաջարկեցին նոր խաղ, մեգա jackpot-ը առաջարկեցին, որտեղ մի քիչ ավել էր, տեսնում եք, այստեղ 1-ից 69 էր, դժվարացրին, որ հեշտ չկարողանան տանեն, գումարը ավել մեծանա, կուտակվի, մեծ լինի։ 1-ից 70-ի մեջ սպիտակները համար են քաշում, իսկ մյուս այս գնդակը, կարմիր գնդակը կամ Powerball-ը 1-ից 25 համար էր պարունակում, այստեղ 1-ից 26 էր։ Այսպես տարօրինակ ձևավորեցին։ Եվ ով հաջողեր 302 միլիոն մարդու մեջ բախտը մեկ հոգի, տեսնում եք, ավել դժվար էր մեգան տանելը, քան թե Powerball-ը այնտեղ տեսնում եք։ Հիմա այսպես մեգան հիմա ապրիլ 5-ից ձևը փոխել են։ Մեգան 2 դոլարից դարձրել են 5 դոլար, եթե տոմսակ վերցնում եք ապրիլից արդեն 5 դոլար է դարձել, սպիտակը 1-ից 69, ինչպես մյուսն էր, Powerball-ի նման, եւ կարմիր գնդակը 1-ից 26, ճիշտ սրան նման են դարձրել, 1-ից 26 համարը կա, ասացի ապրիլի 1-ից, ապրիլի 5-ից սկսվել է։ Իսկ ուրիշ թիքեթներ նաև այս գումարները ինչ որ հաղթում են, տեսնում եք, եթե մեկը կարողանա այստեղ 5 հատը ճիշտ, այսինքն նոմերները ունենա, 1 միլիոն մոտարապես գումար էր ստանում։ Իսկ եթե 1 միլիոն անձը ստանում էր, եթե 5 հատ սպիտակը ունենար եւ որևէ օրդերի մեջ մեգամիլիոնը տեսնում եք այսպես ունի 5-ի մեջ, որ ընդհանուր, ուրեմն տեսնում եք մեգա եւ Powerball-ը հիմա իրենց տարբեր ձևով ներկայացրել են, հետաքրքրությունը ստեղծեն եւ մեգան շատ դժվար էր հաղթելը, ուրեմն գինը 2 դոլարից 5 դոլար են բարձրացրել, բայց բախտը որ անձը շահի ավել շատ է լինելու։ Ես ուզում եմ հիմա համեմատություն, ասացի, պատկերացրեք մոտարապես Powerball-ը լինի կամ մեգան, բախտը մեկ հոգի կարող է ճիշտ գուշակի 300 միլիոն մարդու մեջ։ Տեսեք ինչ չեմ ասի, այսինքն Ամերիկայում, եթե տոմսակ են գնում, մեկ հոգի կարող է այդ բախտավորը լինի, որ ամեն անգամ, երբ որ 0-ից սկսում են 50 միլիոն տրամադրում են, հետո բարձրանում է, բարձրանում է, տեսնում եք ամենամեծը 2.1 բիլիոն էր, որ անձը հաղթեց Ալթադինայում մեր արևելքում բնակվող մեկ անձնավորություն էր։ Հիմա անցնում ենք առաջ, ես ուզում եմ համեմատել ինչքան բախտը կա, որ դուք հաղթեք։ Հիմա ամենավերջում, եթե մոտեցնենք, այստեղ տեսնում եք 240 հազարի մեջ մեկ հոգի ստանում է, որ եթե scratcher, դա որ մաքրում եք, նոմերները հանում եք, scratch եք անում, մաքրում եք, ուրեմն 240 հազարի մեջ մեկ հոգի հաղթում է, այնտեղ 300 միլիոնի մեջ է, բայց նվերը 5000 է, այնտեղ կարող է 1 բիլիոն լինի, կարող է 500 միլիոն լինի, այսպես տեսնում եք։ Իսկ firework գնում եք, հրավառություն է լինում ջուլայի 4-ին եւ այլն։ Երբ այդ հրավառությունը լինում է, մեկ հոգի, 340 հազար մարդ, որ գնում է տեսնելու տարբեր տեղերում Ամերիկա, մեկ հոգի այս հրավառության ժամանակ վնաս է հասնում իրան։ Այսպես տեսնում եք, տեսեք, ուրեմն բախտը, որ դուք գնաք հրավառություն, այդքան է ինչ որ դուք կարողանաք անգամ scratch-ը, այդ որ կարողանաք այդ մաքրվողը գնեք։ Մյուսը ասացի, որևէ բախտ չունի անձը։ Իսկ եթե մեկը, որ տեսնում եք այստեղ, ամաչոր կամ մեկ որ բնավ խաղը նաև չգիտի, եթե գոլֆ խաղա, 12500 անգամ եթե շտի, մեկ անգամ ինքը գոլ է անելու։ Տեսեք, դուք չեք խաղացել, բախտ ունեք, որ կարողանաք մեկ անգամ գոլը խփեք, քանի որ տեսնում եք նրանք հարյուր հազարավոր, տեսեք ինչքան ավել դժվար կարող է պատահի։ Իսկ այստեղ տեսնում եք կայծակից ամեն 10000 մարդուց, եթե կայծակը հարվածում է, մեկ հոգի կարող է վնասվի։ Այսինքն անձը ավել շատ բախտ ունի, որ կայծակի բերումով 80 տարվա մեջ իր կյանքի ժամանակահատվածում կայծակը իրեն վնասի, որից ընդամենը 10%-ը, այսինքն տեսնում եք, 10000 մարդուց մեկը վնասվում է, այդ մեկից 10%-ը, կարծեք, հիմա եթե 100 000 լիներ, կլիներ 10 հոգի, այդ 10 հոգուց մեկը կարող է մահանա կայծակից։ Տեսեք, ինչքան բախտը շատ է, որ մեկը կայծակից վնաս հասնի, քան թե թիքեթ կարողանա այս լատարյան հաղթի։ Եւ օդանավով ճամփորդելը 5051 հոգուց, որ ճամփորդում են օդանավով, կարող է մեկ հոգի մահանա։ Տեսնում եք, այսպես, ուրեմն բախտը ավել շատ է, որ մենք օդանավով ճամփորդենք, մահանանք, քան թե թիքեթ գնենք եւ հաղթենք։ Եւ վերջավորությունը 84 ակսիդենտից մեկ հոգին մահանում է, car accident, 84 հատ ակսիդենտ, եթե տեղի ունենում, մեքենայի ավտովթար է տեղի ունենում, մեկը մահանում է։ Հիմա մտածեք, 300-ից է ցույց տվի, 300 միլիոն մարդուց մեկ հոգի լատարյան է տանում։ Ուրեմն ավել բախտը շատ է, որ անձը մահանա, քան թե լատարիա տանի։ Ես ուզում եմ արագորեն ձեզ մի նյութ ցուցադրել այստեղ, զիբրա ցույց տամ Թենեսիում։ Այս զիբրան գալիս է փողոցի մեջ, ահա այսպես գնում է, հետևում են իրեն, որ գտնեն, չեն կարողանում գտնեն, ամեն անգամ մի տեղ Երևան է գալիս, հետո փախուստ է տալիս ու իրեն Թենեսի նահանգում հիմա փնտրում են, որ գտնեն, տեսնեն ուր է գտնվում, որովհետև մեքենաների զոհը չգնա։ Ծրագիր եկավ իր ավարտին, ձեզ կհանդիպեմ վաղը, միշտ նոր հանդիպում։